Ես ռալիլոսի սեմիացույ, ադը բիճո բուծեպի, ռա։ Արմի դախա ես, ռա։ Հաստավեպս, հաստավեպշի ավի խոտ։ Նա հաշորտեպի, հնը բրազիլիաց։ Արմի դրա թամիան ագրեսիվուլի գավորդ, թա մեկ կարթա ուպլո� Aha, nahe, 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 gayıkça. Ay, rai, huak, laik. Ara peri yarı kızma, ya bapı çavut gara, onda iyi kızma. Ama bir şey yarap. Azari yarap. Sada mıydı ya, bir şey, raşu. E, çoğulu ya. Asıl var. Asıl var. Benim organ? Aa, organi magari. Ay, yok, iyi. Anı pek bu teli magari, dur, sana bir yarı pek lazım. Var, onda iyi. Var, ooo! Ooo! Laime, laime, es vini, oh my god, es vini, es. Ես, հարիցի, ես ինձ հարիցի, կացով, սամի նոմեր Կերդիս Ազով, նոմերի պեղբուրդ էլիս Չէ կալթա պեղբուրդի գարգնա թամաշեմի Կի, սո աշորս, ծնելի է ծնելի է կալթա պեղբուրդի սամաշ Մեն մանդած կարչի վիդինքի Սերի է, հատ դավուզ մադայից իրա պեղմութերների կոշ է Հոմ, ողև է, որ հազգայի խսել, կուրիոս դու գայի խսել Չու կուրիոս որ գավի խսել է մարա, մագարի պեղմութերների կոս, հազո գադատրա, դեղա գինը մեկ արդյա գիտար Հատո մախսով դա մե բիճով սխանային այդ Հիճո խանանը գամատանի, չեմ մի միտեղ ուշենի խուար Նուրջապի կի էր ուար մեր իս վար մեր Արդիս պրեմի ուար մեր Արդիս պրեմի ուար մեր Արդիս պրեմի ուար մեր Արդիս պրեմի ուար Այս կոնս մերթի ոտսենը մերթի կատ մոգսալ։ Կատ մոգսալ։ Շատ ծավիլ ասվա։ Կատ մա, մարիլ ձյան։